Այսպիսի տեղեկատվություն եղավ, որ հայ հեղափոխական դաշնակցությունում երկու տեսակետ կա 2026-ի ընտրություններին մասնակցելու, քանի որ մեր ժամանակը սպառվում է, խնդրեի հնարավորինս սեղմ պատասխանեք, արդյոք այդպես է, առանձին ընտրություններին մասնակցելու կարծիք կա ձեր կուսակցությունում, թե մեծամասնությունը այնուամենայնիվ կողմ է դաշինքով հանդես գալու հայ դաշնակցությունը շատ առողջ օրգանիզմ է, դաշնակցության մեջ միշտ տարբեր տեսակետներ կան։ Որը դաշնակցության մեջ այդ տարբեր տեսակետները չլինի, այդ բայց սկսած ուրեմն դաշնակցությունը խնդրեմ ունի, նաև իր կենսունակության գաղտնիքն է դրանով պայմանավորված, որ միշտ կան տարբեր տեսակետներ, միշտ կա առողջ քննարկում, բայց վերջում ինչ որոշման գանք, դա դառնում է բոլորինը։ Հետևաբար, այո, շատ նորմալ է, որ դաշնակցության մեջ տարբեր տեսակետներ կան եւ նման որոշումները դաշնակցության մեջ որոշում է դաշնակցության գերագույն ժողովը, որը տեղի է ունենալու հունվարին, բայց ձեզ կարող եմ ընդհանուր մեր մթնոլորտը եւ տեսակետը փոխանցել, որ մենք առաջնորդվում ենք ընդհանուր ընդդիմության հաջողության հասնելու տեսլականով, այսինքն մենք այս ամբողջ ժամանակահատվածում էլ մեր ամբիցիաները միշտ մի կողմ ենք դրել, որովհետեւ մեր նպատակը մեր կուսակցության ներքաղաքական շահական վարկանիշը չի։ Մեր նպատակը այս խնդիրը լուծելն է եւ առաջնորդվելու ենք այդ սկզբունքից ելնելով, առաջիկայում շատ բաց կքննարկենք։ Իմիջիայլոց դաշնակցության մեջ, որ այդ տարբեր թևեր կան, միշտ մեր ժողովներից առաջ խոսում է տարբեր թևեր կան, տարբեր խմբավորումներ կան, մեկ ներսից են բաժանում, մեկ դրսից են բաժանում, մեկ չգիտեմ, չի ստացվել։ Տեսեք նույնիսկ եկեղեցու մեջ ցավով եմ ասում, գտան տիրադավներ, բայց դաշնակցության մեջ չեն գտնելու։ Մենք այս պայքարի արդյունքում ավելի ենք միավորվել, ավելի ենք ուժեղացել, առողջ քննադատություն մեր մեջ միշտ եղել է եւ լինելու է, բայց դա դաշնակցության մեջ թևերի բաժանում չի, ոչ դրսում, ոչ ներսում դա չի լինելու, մենք ամուր ենք մեր համոզմունքների մեջ եւ 26 թիվը մեր համար պայքարի ու հաղթանակի տարի է լինելու։